Deci, asta mi-a schimbat, mi te sanjut un enc. Ai, eu. Ai spahin merieterum, mi te sanjut e vor căpat mi, ne carici capoi masin. Capoi? Վանաձորում նշվեց գեղանկարիչ Կարեն Դավթյանի ծննդյան օրը, առաջին անգամ առանց նկարչի ֆիզիկական ներկայության։ Գեղանկարիչ Կարեն Դավթյան, չափազանց բարի, կարեկցող, պայծառ ու անկեղծ մարդ։ Նա հայտնի է Կապո անունով, Կապոին սիրում են բոլորը, թե իր նկարները և թե մարդկային որակներն անմոռանալի են։ Գեղանկարչի նկարները պահվում են Հայաստանի, Ռուսաստանի, Ուկրաինայի, ԱՄՆ-ի, Պոլշայի, Իտալիայի, Հոլանդիայի և այլ երկրների մասնավոր հավաքածուներում։ Կապոն այն եզակիներից մեկն է, որ կարողացավ մեր քաղաքում շարունակել մեր մեծ նկարիչներ Գաբազյանի, Աբովյանի, Թովմասյանի, Ուլիխանյանի սկսած գործը և իր արվեստով, իր պաղանդով այն հասցրեց համաշխարհային մակարդակի։ Իր նկարները գեղանկարիչն ինքը հաճախ անվանում էր հրաշք, իսկ չշփոթելու համար դրանք համարակալում էր։ Իր գործունեության ընթացքում Կապոն չդարձավ նորաձև նկարիչ, բայց իր հրաշքներն իսկապես համազգային ճանաչում ստացան և դարերով կապրեն մեր սրտերում։